Կապույտ գորգու կանաչ միջավայր Հայաստանում այլումինե և ապակե կոնստրուկցիաների առաջատար արտադրող Profile ընկերությունը նշում է հիմնադրման 20-ամյակն ու ազդարարում նոր կանաչապատման ուղղությունը ներկայացնող O2 Gardens նախագծի մեկնարկը։ Նվիրումի առանց հետքայլի միշտ առաջ գնալու, դժվարություններից չեր կնչելու, աշխարհի ամենատարբեր շուկաներում հայկական բրենդը ներկայացնելու, պահանջվածը նորով իմացելու համար շնորհակալագրեր Profile-ի համահիմնադիրներին։ Շնորհակալություն հայտնենք գաղափարից մինչև Արարում հասցնելու համար։ 20 տարի առաջ երեք ընկեր համախոհներ՝ Դավիթ Սաֆարյանը, Գևոր Դեմիրճյանը և Մերուժան Ավետիսյանը որոշում կայացրեցին ստեղծելու, արարելու, շնասնելու, զարգացնելու և միշտ լինելու առաջին նորարարը, որոշեցին ու գործի անցան։ Profile ընկերության միջազգային գործընկերներն ու ներկայացուցիչները թեպետ տարբեր լեզուներով են շնորհավորում, սակայն ասելիքը նույնն է. Վստահելի ու միշտ կրեատիվ գաղափարներով գործընկերոջ հետ նորանոր ծրագրեր ու նախագծեր են խմորվում, երաշխավորելով երկարատև համագործակցություն։ Мы с ней начали работать около 3 лет назад, и что было приятно удивительно, что настоящие профессионалы, они нестандартно подходят к своим решениям, каждому объекту подходят индивидуально, ну, в общем, замечательное мероприятие, замечательная компания. Мы ուրախ ենք, որ Profile-ը այսպեսի մեծ հաջողություն է գրանցում, ստեղծելով նոր եւ ելի նորարական ընկերություն լանդշաֆտի բնական ձևավորումների եւ ընդհանուր առմամբ ինդուստրիալ դիզայնի մեջ նաև։ Պրոֆեսիոնալ թիմ, 30,000-ից ավելի նախագծեր, նոր ու վստահելի գործընկերներ, նորանոր շուկաների նվաճում, Էդգար Ավետիսյանը 20 տարվա ձեռքբերումներն է թվարկում մատնանշում անելիքները։ Հիմնական ձեռքբերումներից մեկը, որ վերջին տարիներին արտադրանքը արտահանվում է տարբեր երկրներ, այդ թվում Միացյալ Նահանգներ, Ռուսաստան, Արաբական երկրներ, Կարիբյան կղզիներ, մեր պատուհանները։ Պլանավորում ենք տարածաշրջանում առաջին մեծությամբ եւ ավտոմատացված մեծ գործարան կառուցել։ Դա չի ենթադրելու աշխատատեղերի կրճատում բնականաբար, այլ ավելի ենք ավելացնելու, բայց ինքը հայկական շուկայի համար շատ մեծ է լինելու, կբավարարի եւ Հայաստանի շուկան եւ դրսում մեր գործընկերների պահանջները։ Այո, նոր ներդրումներ սպասեք։ Բիզնես ուղղությունների հստակեցում, զարգացման նոր ուղենիշեր եւ որ ամենակարևորն է կառավարման արդյունավետության տեսանկյունից, Profile-ն այսուհետ կներկայանա գրուպի կարգավիճակում։ Profile Group-ում միավորվել են Profile Home, Electrix, Argo, O2 Gardens բրենդները։ Մի անգամ call ունենք Ամերիկա, Մայամիի հատվածում, ու այդ հաճախորդը առաջ անգամ պետք է call ունենք, ծանոթանանք, որպեսզի հետո աշխատենք։ Բարևեթ ու դրանից հետո ինձ ասաց, մի րոպե, ես տեսնեմ դու քարտեզիրը որ մասում է գտնվում։ Ու ես ինձ լավ զգացի դրանից հետո, որ ինքը վերջո Հայաստանի տեղի իմացավ, դառնալով Profile-ի գործընկեր։ Փորձում ենք Made in Armenian ճանաչելի դարձնել աշխարհում, որտեղ օրինակ Սաուդյան Արաբիայում կա արդեն այսպիսի ձևավորված կարծիք, որ Made in Armenian հավասար է եվրոպականին որակապես։ Հոբիից բիզնես, հետո նաև մեգանախագիծ, խոսքը տարածաշրջանում եզակի նոր O2 Gardens-ի մասին է, մտահղացումը Profile ընկերության համահիմնադիր Մերուժան Ավետիսյանինն է։ Նպատակը աշխատատեղեր ստեղծել եւ կանաչ միջավայր եւ մրցակցային դաշտ։ Մեծ պրոյեկտների ժամանակ միշտ կանաչներ հակասում եւ գաղափար ծնվեց, որ լավ շինարարության ժամանակ ինքը պիտի կարողանա ավարտուն տեսքից հետո ինքը փապկասնի պրոյեկտը, գեղեցկացնի կանաչ ներս եւ դուրս, ինտերիեր եւ էքստերիեր, եւ այս պարագայում միտք ցարկեց եւ սա մոտ 10 տարիների ընթացքում անդադար գաղափարների զարգացումն է։ Նախագծի ներդրումային ֆոնդը կազմել է 10 միլիոն ամերիկյան դոլար, տեսակով արտադրող ենք ոչ թե գնող վաճառող, ասում է Ավետիսյանն ու հավելում՝ սերմից մինչև ծառփուլը հենց այստեղ կարելի է տեսնել, տարածքը կծառայի նաև որպես ուսուցողական կենտրոն։ Շատ մեծ ծրագրեր ունենք եւ ունենք համապատասխան սրահները, որտեղ եւ կարողանան դասընթացներ անցկացնել և կարողանալ պրակտիկ իրականության հետ շփվել։ Այս շինությունը, որտեղ մենք գտնվում ենք, ինքը ծառայելու է որպես բիզնես կենտրոն, առաջին հարկը շոուրում է բույսերի, co-working zone շենքի այս աշխատակիցների համար, վերևում երկրորդ հարկում ունենք administrative mass gardening business-ի ու մնացածը արդեն տրվում են վարձով։ Կա սրճարան եւ բա, եթե այստեղ վարձակալեն տարածքներ, լանչի հնարավորություն ունեն, օրինակ ու նաև ունենք միջոցառումներ անցկացնելու վայր առանձին, որտեղ կարելի է տարբեր տեսակի միջոցառումներ անցկացնել, սկսած ընտանեկանից մինչև պաշտոնական։
Սիլիկյան թաղամաս 13-րդ փողոց շենք 2 կոտորակ 8 հասցեում այսուհետ ավելի քան թթվածին խորհրդանշական կարգախոսով O2 Gardens-ում ներկայացված կլինեն 2000-ից ավել տեսակի բույսեր, թփեր, ծաղիկներ, ծառեր, խնամքի պարագաներ։ Բուսաբանական այգու կոնցեպտով O2 Gardens-ն ունի երեխաների ընտանեկան հետաքրքիր ժամանցի համար նախատեսված հատվածներ, ենթակառուցվածքներ, քննարկումներ, կոնֆերանսներ, գիտաժողովներ ու միջոցառումներ անցկացնելու համար։ Արմեն Հովակիմյան, Վարդան Գրիգորյան լրաբեր։